Բարի օր, բացարձակի շրջանակում մենք շարունակում ենք խոսել խնդիրների մասին, որոնք հուզում են կամ պիտի հուզեն հասարակությանը, հասարակության գոնը մի մասը։ Վերջին մի քանի օրերի ընթացքում կենտրոնացած էր տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների վրա, ավել ճիշտ դրանց արդյունքների վրա, որոնց մասին էլ մենք խոսենք այսօր ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանի հետ։ Բարևձեզ։ Բարև Հովակիմյան, եթե այսպես միջանկյալ ամփոփենք ընտրությունները, որոնք տեղի ունեցան Կիրակի օրը մի քանի մարզում, բազմաթիվ համայնքներում, այնպիսի տպավորություն էր, որ քաղաքացիական պայմանագիրը կամ այլ կերպով ասած իշխող կուսակցությունը այնքան էլ պատրաստ չէր այդ ընտրություններին։ Համենայն դեպս այդպիսի կարծիքներ հնչում են, հաշվի առնելով Գորիսում գրանցված արդյունքները, հաշվի առնելով Գյումրիում գրանցված արդյունքները, որքանով եք դուք համաձայն այդ կարծիքի հետ։ Կարծիքի հետ բնականաբար համաձայն չեմ, բայց այստեղ մի հատ մոլորություն կա, որը որ ծնում է այդ կարծիքը։ Իրական մոլորությունը այնտեղ է, որ բոլորը, այսպես ենք մտածում, որ քաղաքական մեծամասն իշխանությունը պիտի բոլոր տեղերում հաղթի։ Այսինքն բնականաբար մեր համար ցանկալի է, որ մենք բոլոր տեղերում հաղթենք։ Բայց մեր համար շատ կարևոր է ընտրությունը ազատ արդարթապացիկը ու մրցակցային լինելը։ Այսինքն մենք ունենք սկզբունքներ, մենք քաղաքական գործիքակազմով ձգտում ենք հաղթանակի, բայց այլ, այսինքն ապօրինի, չգիտեմ ինչ որ ընտրակերտիկ եւ այլ մենք թույլ չենք տալու, մենք ինքներս չենք անում, ուրիշներին էլ թույլ չենք տալու, այսինքն բոլորը ու այս մոտեցմամբ երբ որ նայում ես, այս պրիզմայով ես նայում, բնական քաղաքական գործընթացներ են տեղ ունեն։ Հայաստանում տեղի ունենում քաղաքական դաշտի, այսպես ասեմ, ձևավորման գործընթաց, քաղաքական դաշտի։ Եվ տիմընտրությունները այս ճանապարհին ամենակարևորը օղակն են, բայց ամենաթույլն են քաղաքական իմաստով, որովհետև տիմընտրությունները մեզ մոտ քաղաքական ընտրություններ չեն։ Մենք արդեն երևի կարելի ասել 3 տարի ինչ ստանձնել ենք իշխանությունը, փորձում ենք քաղաքական գործընթացը դարձնել քաղաքական, որովհետև ընտրությունը չի կարող ապա քաղաքական լինել։ Ընտրությունը պետք է լինի քաղաքական, եւ ամբողջ աբսուրդը, երբ որ ընտրությունները ապա քաղաքական են, ինչ որ նախկինում եղել է, ու այս դեպքում մեր ամենամեծ հաջողությունը կլինի, երբ որ տիմերը, որոնք որ փոխվեցին դառնան համամասնական, լիարժեք իրենք դառնան քաղաքական գործընթաց, այսինքն մարդկանց կողմից ընկալվեն քաղաքական գործընթաց, դեռևս այդ ընկալումը չկա։ Այս ընտրությունների արդյունքներն անձերին ընտրել։ Այո, այս ընտրության արդյունքները նաև դա են վկայում։ Այսինքն այն ինչ որ քննի հետ մենք գործ ունենք, դա է ցույց տալիս։ Բայց դա ճանապարհ, դա զարգացման ճանապարհ, որ մենք պիտի անցնենք։ Անցնենք անձերին։ Տեսեք, ձեր կողմնակիցներից մի քանիցն էլ չեմ ուզում անուններով ասել, բայց ոչ միայն նրանք պնդում էին, որ քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Մեղրիում, Գյումրիում, Գորիսում, որովհետև առաջին դեմքերը ակնհայտորեն ավելի թույլ էին իրենց հիմնական մրցակիցներից։ Չէ, դե գիտեք, եթե այդպես կարող ենք, եթե գնում ենք անձերի վրա։ Հենց խնդիրը այստեղ հենց սխալ է դա, որ անձերով ենք, փորձում ենք նույնիսկ անձերով բացատրենք։ Ես օրինակ համարում եմ, որ մենք որպես, այսպես ենք, մեր այդ քաղաքական ուժ, այսինքն կազմ, չգիտեմ, լավ չենք բացատրել, օրինակ մեղրեցիներին, մեր ծրագրերը լավ չենք բացատրել, որպեսզի ասենք մեղրեցին մեզ ավելի շատ ձայն տար։ Չեն կարողացել մեղրեցուն համոզել, որ ընտրությունը դա քաղաքական գործընթաց է։ Գորիսում թարապես մենք չենք կարողացել մարդկանց բացատրել, որ գիտեք, ընտրությունները, երբ որ դու գնում քվեարկում եք, զարգացման ուղի եք ընտրում, ոչ թե ֆեոդալ եք ընտրում։ Սա է, այսինքն դա, այսինքն դա մեր բոլոր, եթե նայենք, մեր քաղաքական ուժը, այսինքն ցանկացած քաղաքական ուժը ունի իր, ասենք, գործունեության ընթացքում միտեղ հաջողում է, միտեղ ձախում է, սխալները չէ լինում, այդ սխալները վերանայում ես, գնում ես առաջ։ Ես համարում եմ, որ դա մեր ընդհանուր քաղաքական, այսպես ասենք, ովքեր որ զբաղված են եղել քարոշցիան բլոկով եւ այլ, այսինքն մարդկանց այդ ուղերձը տալը, որ ընտրությունները, այսինքն կապ չունի թիմը, թե ինչ է, դա է քաղաքական գործընթաց, այդ դա մեր, այսպես ասենք, սխալների, որոշակի սխալների, եւ պետք է սխալները մենք վերանայենք։
Անձերի մասին շարունակենք, հա, նաև կարծիք կա, որ իշխող քաղաքական ուժը չկարողացավ հաղթել ընտրություններում, գլոբալ եմ ասում, չկարողացավ հաղթել ընտրություններում, որովհետև չկար քաղաքական իշխող թիմի ղեկավար ընտրություններում, այսինքն չկար Նիկոլ Փաշինյանը, ինչի արդյունքում թիմը չկարողացավ հասնել իր ուզած արդյունքին։ Իսկ այստեղ դուք հիմա էլ նորից իմ ասածի շարունակությունն եք ասում իրականում։ Այսինքն, որ երբ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ ազգային ժողովի ընտրությունները, մարդիկ ընկալում են, որ դա քաղաքական եւ քաղաքական ընտրություն են կատարում։ Այդ թիմում վարչապետը առաջադրված չէ, թիմին վարչապետը չի խառնում, մարդիկ ընկալում են, որ դա քաղաքական չի, բայց իրականում քաղաքական է, այնպես է։ Այսինքն, մեր երկրի զարգացման համար շատ կարևոր, ամենակարևորը քաղաքական դաշտի զարգացման համար, որպեսզի տեղերում քաղաքական կուսակցությունը, քաղաքական ուժը տեղերից սկսեն կայանալ։ Եվ ես տեսանկյունից շատ ուրախ եմ, որ օրինակ հանրապետություն կուսակցությունը արդեն տեղերում ավականներ ունի։ Ապրելու երկիր կուսակցությունը, որը վերջերս է ստեղծվել, ինքն նաև ավականներ ունի։ Նկատում եմ նոր քաղաքական ուժերը, որոնք որ ժամանակին դիմերում ներկայացված չեն եղել, արդեն սկսեցին ներկայանալ դիմերում։ Սա է կարևոր, սա է բերելու մեր քաղաքական դաշտի զարգացմանը։ Իսկ այն տարբերակը, որ օրինակ որևէ քաղաքական ուժ, թեկուզ մեր քաղաքական ուժը 100% բոլոր դիմերում հաղթեր, կնոյեք, այսպես շատ դժվար պատկերացնի, շատ ցանկալի է, բայց դժվար պատկերացնել, որ այդպես բան, այդպես բան հնարավոր է։ Քանի որ ամենամեծ աղմուկը թերևս մինչև հիմա էլ շարունակվում է Գորիսի ընտրությունների, Գորիսում ընտրությունների շուրջ, նաև հնչում է տեսակետ, այսպես պնդում տեսակետ, որ քաղաքական ձեր թիմը տապալվել է այն իմաստով, որ տեսեք, Ռոբերտ Քոչարյանի դեմ հարուցվեց քրեական գործ, Ռոբերտ Քոչարյանը վերադարձավ քաղաքականություն, դարձավ քաղաքական գործող ֆիգուր։ Նույն Գորիսի նախկին քաղաքապետի դեմ հարուցվեց քրեական գործ, Գորիսի նախկին քաղաքապետը հիմա այդ նաև թեկա հարթակով էլի մնաց քաղաքականության մեջ, այսինքն եթե Արուշ Արուշանյանի դեմ հարցադրման մեջ արդեն պատճառը հետևանքային սխալ կա։ Էդիմ հարցադրումը։ Էդիմ ասում, այդ տեսակետի մեջ արդեն պատճառը հետևանքային։ Ռոբերտ Քոչարյանը երբեք չի դադարել լինել քաղաքական գործուն։ Ինքը քաղաքական գործիչ չի եղել, բայց ինքը քաղաքական գործուն մշտապես եղել է։ Այն պահից, երբ որ հոկտեմբերի 27-ից հետո իրեն հաջողվեց Հայաստանի Հանրապետի, ասենք, Վազգեն Սարգսյանի եղբոր Արամ Սարգսյանի վարչապետի պաշտոնից հրաժարականն եւ իշխանությունը ամբողջությամբ վերցրեց։ Այդ պահից սկսած Ռոբերտ Քոչարյանը Հայաստանում եղել է քաղաքական գործուն։ Քաղաքական գործիչ չի եղել, բայց քաղաքական գործուն եղել է։ Ու անտեսել էս հանգամանքը չկա։ Այսինքն ինքը նախկին նախագահ լինելով հանդերձ չէ, հսկական կարողությունը, այդ ամեն ինչ, այդ ֆինանսական ռեսուրսները, քարոշչական ռեսուրսները, այդ քաղաքական գործոն չէին, եւ որոնք որ ասենք իրենց տիրապետման տակ էին։ Հիմա էլ այն, իսկ դե ինչ են աշխատում քրական գործածին, դա արդյոք քաղաքական ոչ։ Ուղղակի երբ որ այսպես ենք, երբ որ մարդ գալիս է ժամանակը, որ մարդիկ իրենց առանձնների համար պիտի պատասխան տան, այդ ժամանակ իրենք ուղղակի ագրեսիվ սկսում են հարցակվել աջ ու ձախ։ Սա, իսկ ինչ վերաբերում է մեր քաղաքական ուժի, այսպես ենք, ես կարող եմ մի բան ասել, ես ընտրությունը ցույց տվեցին, որ մեր քաղաքական ուժը հաջողել է։ Մեր քաղաքական ուժը հաջողել է։ Այս ընտրությունը իրականում մեր հաղթանակն է։ Որպես հանձնառություն ստանձած քաղաքական ուժ, որ այլևս Հայաստանում ընտրություն չի կեղծվելու, կապ չունի։ Այդ ընտրություններում մենք կհաղթենք, թե կպարտվենք, բայց ընտրություն չի կերծել, այսինքն կհաղթենք մաքուր ընտրություններով, կպարտվենք մաքուր ընտրություններով։ Ու եթե կլինեն մարդիկ, որոնք որ այս ուղերձը չեն հասկացել, կփորձեն ինչ-որ բան անել, իրենք պատասխան են տալու։ Կոնկրետ հիմա ՀԿՑ-ում կան քրեական գործեր, որոնք այս ընտրություններին են վերաբերում, որոնք եղել են մարդիկ, որ ինչ-որ բաներ են արել, համենայնդեպս ՀԿՑ-ի հաղորդագրությունը դրա մասին են վկայում։ Ձեր կողմնակիցներից թե դիմադիր։ Չէ, դիմադիր։ Խնդիրը դրանում է, Հայաստանում նախորդ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ էլ որոշակի դիմադիր շրջանակներն էին փորձում ընտրակերտ ծառայությամբ այսպես ենք առավելություն ստանալ այս ընտրություններում, հա, դիմադիրների կողմից եղել։ Ասած այն, որ մենք մեր հանձնառությունը, որ ունենք, չենք նահանջել, չենք էլ նահանջելու։ Սա մեր հաղթանակն է, ես դա ամառում ասում եմ, ասենք եթե շատերին կարողա թվալ, որ այ, եթե ասենք, չգիտեմ, մենք մեր կուսակցությունը
ընտրություններում պարտվեց, դա մենք պարտվեցինք, քաղաքական ժողովս, այսպես ենք, որ այս ընտրության արդյունքով, այստեղում մենք պարտվեցինք, բայց մեծ հաշվով մենք հաղթել ենք, հաղթելու ենք, այս նա համար, որ Հայաստանում այլևս ընտրություն չի կեղծվելու, մարդիկ իմանալու են, իրեն գնալու են քվեարկել, իրենց քվեարկածով հաղթողը որոշվելու է, եւ քաղաքական ուժերը, անձերը, տարբեր, բոլորը իմանալու են, բոլորը դրա հետ համերաշխ լինելու, որովհետեւ երբ որ գիտես, որ դու դիմացին, ասենք, մաքուր է հաղթել, կապ չունի, դու ես սխալ արել, դու կարող ես, ասենք, քո մարտավարության մեջ սխալանել, քարոզ արշավի ընթացքում սխալանել եւ այլն, ասենք, ինչո՞ւ սխալանել, բայց դու գիտես, որ դիմացինը արդար է հաղթել։ Հիմա այս դեպքում մի տեղ կա, որտեղ որ ես այդ չեմ կարող, ոնց ասած, դես կասկածի տակ եք։ Կասկածի, հա, այդ բանը, որտեղ իրավապահների, ասենք, գործողությունները բոլորին այլ են, ասենք, որ ցույց են տալու, որ մեր դիմացի մրցակիցը, մրցակիցը ըստ էության 5 գործիքակազմ է կիրառել, խոսքը Գորիսի մասին է։ Հա, ես չեմ ուզում այդպես ուղակի բան անեմ, բայց իմի ըստ իրավապահների հաղորդագրությունների ես դա տեսնում եմ իրավապահների հաղորդագրությունը, ես ինքս հասկանալիա չէ, որ ես փաստերի չեմ տիրապետում եւ այլ, ուղակի իրավապահը արդեն ինձ ուշում է, որ այստեղ լավ չի, որ մեր մրցակիցը էլի նորից 5 գործիքներն է կիրառել։ Ձեր մրցակիցները նաև ձեզ մեղադրում են հենց այդ գործիքներից օգտվելու համար, այսինքն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մեղադրում են, որ ընտրությունների ընթացքում փորձել եք միջամտել, այնտեղ, եթե չեմ սխալվում, տեղ համայնքում հնարավորություն չի եղել ազատ կամ արտահայտման։ Շատ էլ բան չկա նման։ Ո՞վ որտեղ ուզել է, ինչ ուզել է։ Այսինքն ընտրությունները ի՞նչ հասկանալի է, չէ՞, ընտրությունը մարդը գնում է ընտրողների հետ շփվելու։ Եթե որ դու չես գնում ընտրողների հետ շփվելու, ո՞վ է կսկանգարել։ Կարող է ասել, այ ես չգնացի, որովհետև ինձ խանգարում է։ Հա, հետո։ Իրականում Հայաստանի Հանրապետության մեջ որևէ մեկին չի կարող արգելվել իր հասնել տարածքը։ Նույնիսկ երբեմն ամենա, ասեմ, աբսուրդ եւ օրենքով արգելված նույնիսկ մտքերն են Հայաստանում տարածում, այլ ուր մնաց, ասենք, նա քաղաքական քարոզարշավ չկարող ունես։ Դե հիմա այդ մտքերի համար արդեն քրեական պատիժ է նախ։ Այդ ուրիշ է, այդ ուզում ասեմ, նույնիսկ այդ մտքերն են Հայաստանում, ասենք, այն որ օրենքով արգելված է, չէ՞ որ ասենք դրա համար մարդը գիտի, որ պատասխանատվություն ունի, նույնիսկ դրանք են տարածում, այլ ուր մնաց, որ մարդը չկարողանա գնա իր քարոզարշավանի։ Բանովակի մեն առաջիկայում էլի տեղական ինքնակառավարման մարմինների ինստիտուցիաներ լինելու են, ամենադեպս միջ պետական մեծը առաջի արչվում է։ Հա, այսինքն 36 համայնք, որոնք գրկում են գրեթե Հայաստան Հանրապետության ողջ տարածքը, բացառությամբ Երևանի, ոչ Երևանը մի քիչ ավելի ուշ, Երևանը 23 թվականն է, Երևան բացառությամբ Երևանը, բոլոր մարզերը արդեն մասնակ այս դեկտեմբերի 5-ի ընտրությունը ներառում, դեսյունիկը ավարտվում է նոյեմբերով, նոյեմբերի 14-ին Կապանի հավաքան ընտրություններն են, նրանց հետո Սյունիքը կավարտի, բայց դեկտեմբերի 5-ին Արմավիրի ամբողջ մարզը, Արարատի ամբողջ մարզը, Վայոց ձորը, Շիրակի, Գյումրիից բացի մնացած համայնքները, Տավուշը, Իջևանը նոյեմբերի 14-ին, դեկտեմբերի 5-ին նոյեմբերյան, արդեն խոշորացված համայնքների մասին ենք խոսում, Լոռին, Վանաձորը կողքի խոշորացված համայնքները, Գեղարքունիքի խոշորացված համայնքները, այսինքն ըստ էության, եթե ընտրողների թվով նայենք, մոտավորապես հանրապետության կարելի ասել 50% ընդգրկում ընտրողների թվով, այսինքն դեկտեմբերում չկրկնել այս խալները ու ստանալ մեծամասնություն, թե ես ոնց կստացվի։ Չէ, բնականաբար մենք ցանկացած քաղաքական ուժ ինքը առած սխալվեց հետևություն ունի, բնականաբար ինչ որ ասենք իմի մենք որ հետադարձ դիտարկում ենք, այդտեղից մենք հետևություններ ենք անում, ու մենք ձգտելու ենք, որ կրկին մենք ունենանք մեծամասնություն, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի ընտրությունները ազատ արդար թափանցիկ եւ մրցակցային, այսինքն որպես իշխող քաղաքական ուժ մենք ապահովելու ենք ընտրությունը ազատ արդար թափանցիկ լինելը ու մրցակցային լինելը, սա ապահովելու ենք։ Միևնույն ժամանակ այդ պայմաններով փորձելու ենք մեր հաջողությունը ձևավորել, հաղթանակ տանել, սա է մեր ամբողջ բանաձևը, որ գործում է։ Ամենամեծ խնդիրներից մեկը, որ դուք նշեցիք, դա այն է, որ այսպես ասեմ, տեղերում, հա, հին բառամթերքով ասեմ, տեղերում դեռ ընկալումը չկա, որ խոսքը վերաբերվում է զարգացման ծրագրերին, ոչ թե անձերին։
կարողանաք մինչև դեկտեմբեր մարդկանց համոզել, որ այնուհանդերձ ծրագրերին է պետք, զարգացման ծրագրին, ով ինչ ծրագիր է ներկայացնում, դրա վրա ուշադրություն դարձնել, այլ ոչ թե, չգիտեմ, ինչ որ մեկը այդ պապերը լավ տղերք էին։ Դե, բնականաբար մեր գործողությունը դրան են ուղղացնելու, բայց ասել թե որքանով կստացվի, գնենք միամտություն կլինի կարծել, որ միանգամից կստացվի, որտեղ դրա համար զարգացման փուլը պետք ապրել։ Երբ որ մենք 20 տարի ապրել ենք ֆեոդալական կարգեր, ես նկատում եմ, երբ որ ամեն գյուղ ուներ իր, այսպես ենք տեղապահը, դիլ տենց ասեմ։ Երբ որ ամբողջ համակարգն էր այդպիսին, ու ակնկալ է, որ միանգամից մեզ հաջողվելու է ընկալումը փոխել, չէ՞, ընտրությունների եւ այլ, միապտություն, կարծեմ, որ միանգամից չի ստա, բայց մենք պիտի ձգտենք, չէ՞, գնանք այդ ճանապարհով։ Հիմա մենք քայլ-քայլ գնում ենք այդ ճանապարհով, ու ստացվելու է, այսինքն վերջնարդյունքը մեր մոտ լինելու է դա։ Բայց ասել, որ հենց այս ընտրություններից հետո այ 100% հենց պատկերք ունենանք, չէ, հասկանալի է, որ չէ։ Եվ վերջում ամենա այսպիսի գնահատական կա, որ համապետական ընտրություններից հետո այս գրանցված արդյունքները խոսում են նրա մասին, որ քաղաքացիական պայմանագիրը սկզբունքորեն զիջում է իր դիրքերը քաղաքական դաշտում, այսինքն համապետական ընտրություն, տեսեք, օրինակ ես մի այսպիսի օրինակ հիշեցի վերջերս, Անգելա Մերկելը, որը ռեկորդակիր է Գերմանիայի Դաշնային Հանրապետության պաշտոնավարման ժամկետներով եւ նրա քրիստոնեա դեմոկրատական կուսակցությունը, վերջին 6 ընտրություններում հաղթել է, բայց վերջին 6 համապետական չէ, թիմ ընտրություններում 3-ում պարտվել են, բայց դա չի խանգարել երբևէ, որ Անգելա Մերկելի կուսակցությունը համապետականում հաղթի։ Հիմա այս ըստ ձեզ սա ուղղակի քաղաքական գնահատականներ են, սա համոզելու փորձ է, Դա ուղղակի, այսպես ենք, տեսեք, դա անդիմության է, որ մի բանով, գոնե մի բանով ուրախանամ վիճակն է, այսինքն եթե այ դու եթե դիմում 100% հաղթանակ չես տարել, չէ, ինքը փորձում է դրանից ինչ-որ բան, ասած ես ինչ եմ ժպտում, որովհետև այդ ասողների հույսերը, ասենք, տենցել մնալու է, որովհետև իրենք միևնույն է, իրենք չեն կարողանալ ընտրողին համոզել, որ իրենց կվետա, հա թող մենք ազատ արտաթափածիկ ընտրություններ կազմակերպենք, որոշ համայնքներում էլ թող ման այդ համայնքի ղեկավարը մերը չլինի, մեր կուսակցականը չլինի, հետո։ Դե ժամանակին այդպես ժպտում են, երբ նոր կյանքում ընտրությունների արդյունքները այդպես թարսաճեցին։ Դա մաս։ Բայց այն ժամանակին նրանք էին ժպտում։ Չէ, նրանք ժպտում են, ասած ասեմ, որովհետև իրենք համոզած են, որ իրենք կեղծելով եւ մյուսով կարող են հարստացնել։ Բայց մենք կարող որ գիտենք, ինչի հետ գործ ունենք։ Մենք ինքներս չենք կեղծելու, թույլ չենք տալ, որ մեկին էլ կեղծի։ Կա որ ինչ որտեղ մեր չեն կարողացել մարդուն համոզել։ Ավելի լավ կաշխատենք, ավելի լավ կհամոզենք։ Շնորհակալություն զրույցի համար, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում էինք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանի հետ, իսկ մենք շարունակենք հանդիպել որոշակի հաճախությամբ եւ խոսել բոլոր այն խնդիրների մասին, որոնք ուզում են կամ պիտի ուզեն հասարակությանը առայժմ։